Վերջին շրջանում մամուլում պարբերաբար լուրեր են տարածվում այն մասին, որ Արցախի նախագահ Արայք Հարությունյան նորեր առաջ Արցախի անվտանգության խորհրդի նիստում տեղեկացրել է, որ որոշում է կայացվել Աղդամի ճանապարհով առևտուր անելու մասին։ Արցախի նախագահի մամուլի խոսնակ Լուսինե Ավետիսյանն ավելի ուշ հերքել էր այս տեղեկությունը։ Արմլուրի հետ զրույցում Արցախի արդարություն կուսակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանը նշեց, որ Արայք Հարությունյանը վերջերս հանդիպել է ազգային ժողովի խորհրդանական խմբակցությունների ղեկավարների հետ ու հայտարարել, որ Ադրբեջանի կողմից լուրջ ճնշում կա Աղդամի ճանապարհից օգտվելու մասով, սակայն պատգամավորները կտրուկ դեմ են արտահայտվել դրան։ Խորհրդարանական խմբակցությունների կուսակցությունների ղեկավարների հետ հանդիպում է տեղի ունեցել Էլի Արայք Հարությունյանի հետ, որտեղ ինքը այո այդ մասին խոսել է, որ կա ճնշում Ադրբեջանից և պահանջ Ագրան Ստեփանակերտ շահագործման վերաբերյալ, ինչին կոնկրետ մեր կուսակցության ղեկավարը որպես պատասխան հնչեցրել է, որ մենք դեմ ենք և նաև տեսական լուրջ է այդ ամենը, և չկա որևէ փաստաթուղթակված պահանջ, այսինքն որևէ կերպ ձևակերպված չի այդ պահանջը, այլ այդպես ինչ-որ անհասկանալի խողովակներով հասնող պահանջներ են։ Հետևաբար պետք չի տրվել այդ ճնշումներին, սակայն որևէ որոշում բնականաբար այդ ձևաչափով չէր կարող տեղի ունենալ, և ի վերջո որոշողը պիտի լինի իշխանությունը, ԵՐԿ-ի նախագահը։ Կարծես թե դրանից հետո այլևս ամենայն դեպս մենք տեղյակ չենք որևէ քննարկման կամ ցանկության մասին այդ ճանապարհի բացման, որովհետև դա մեկ հոգու այսպես հա կամքով չի կարող լինել, և չեմ կարծում, որ Արայք Հարությունյանը կգնա նման արտահայտություն, քանզի ակնհայտ է, որ դա իրականում արդեն կդառնա, Արցախը կդառնա արդեն որպես պաշարված իրականում ամբողջ, և այլևս Արցախը նահարցը փակուղի կմտնի ընդհանրապես։ Տիկին Հակոբյան, կառավարության սվերչինիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ տեղեկություններ կան, որ Ադրբեջանը պատրաստվում է միակողմանի բացել Լաչինի միջանցքը։ Սրանից ինչ կարող ենք եզրակացնել, ինչ տեղեկություններ ունեք, ու արդյոք սա չի նշանակում, որ մտադիր են հայաթափել Արցախը այս ճանապարհով։ Գիտեք, նախ իմ առաջին, իմ ներքուստ էս արձագանքը, երբ լսեցի այդ երկու րոպեանոց հայտարարությունը, ինքը շատ քաոսային զգացումներ առաջացրեց այն առումով, որ ես չեմ պատկերացնում կարծոք այլևս որևէ երկրում ղեկավար, ով ինֆորմացիայի ուղղակի կրիչ է կամ փոխանցող, և մի բան կարող ենք արձանագրել երեկոյի հետ հայտարարություն, որ այսօր իշխանությունը զավթած անդրա Հայաստանի Հանրապետությունում ինքը քաղաքական պետական գործիչ չէ, և ինչպեսին որ եղել է ողջ կյանքում, այսինքն դեղի մամուլի կարկառուն դեմք, այնպես էլ մնացել է, և իր բոլոր ինֆորմացիաները դրանք օդում կախված լուրեր են, դա տարօրինակ է, երբ որ ԵՐԿ-ի նախագահն է իրեն վարչապետն այդպես պահում, և ասեմ, որ շատ ակնհայտ էր, ականջ էր ծակում այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը իր դերակատարության մեջ մի բան էլ ավելացրել, հայտարարել Ալիևին առաջիվների մասին, մտադրությունների մասին, որովհետև այն ինչ որ ինքը ասաց, մեծ հաշվով դա մեր համար նորություն չէր, որովհետև Ալիևյան քարոզչա մեքենան ասում մի քանի ամիս շարունակ դրա մասին խոսում է, հետևաբար այդ քարոզչա մեքենային միացավ նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը, այնպես ինչպես մենք մամուլինի տեղեկությունն է մեր համար շուտ ինֆորմացիա, որովհետև այստեղ ապրողներ, որոշողներ մենք ենք, այնպես էլ Նիկոլ Փաշինյանի երեկվա ասածը մեր համար զուտ հերթական այսպես տելեգրամյան ալիքի թերթում էր, իսկ որոշողը և ապրողը մենք ենք այստեղ, և դա մեկ անգամ ևս ուղղակի հա պետք է արձանագրել, փաստել, և մեր հայրենակիցները հերթական անգամ գոնե փորձեն հասկանալ, որ նման անձը հա ով իր ժողովրդին կարող է ուղղակի ինֆորմացիա փոխանցել, և այնուհետև գնա իր առօրյա գործերով, իրավունք չունի ղեկավարել երկիրը, որովհետև ինքը չի կարող բնականաբար լինել նման երկրի, որի վիճակում է գտնվում, ինչպեսի վիճակում է գտնվում Հայաստանի Հանրապետությունը, նաև իբրև թե մեր կողմից է, մեր կողմը ներկայացնում Նիկոլ Փաշինյանը, չի կարող նման ղեկավար ունենալ,
ես երկրին, երկու հայկական պետությունները իրենց չեն կարող նման շռայլություն թողնել։